Arkas Ekov, Arkas Ekov. Որը հենց կմնում աշկս կպած էր ասիրն է, հենց միացրի միցսը. Իմս? Կավջուտերի վրա. Բե ինչ ասեմ, ասմա Ռուդորֆ ենք նստած Արմինկա ենք հնարկում, ասի ուտում են. Լավ տղեն իրա հարցը ռեալով ալուծում, ճշտով ալուծում, լուծում ոչ թե բանով, էջը միացնում, էֆիրը միացնում, կֆորտում է համույի ասա, հո համույի տարբերությունը բացատրի, որ համոնք ես կրպում է հերվիս, դու էլ ինտերնետով պատասխանում ես, միատել ասում ես թռածա, բայց ես վստահ եմ, որ դու չես է գնում իրական գործողության, էլի ձերատ է, սարքել եք բան, տենց անգիրարաս թռածա, բայց դու էլ լավ տղա ես խաղում, թռածը որն է? Ոն ջոգը մրդորդը կալ է Իշոր բանա քննարկում։ Համբերի, հա, հա, ոչինչ, համբերի։ Ես չգիտեմ, չեմ էլ մտնի նայի կյանքում, Արքա ջան։ Ինձ հետաքրքիր չեն իրաց նմանները, տրամաբանական ջան ապրես։ Ինձ հետաքրքիր չէ, երեք կարում ենք կրենք, չկպանք, հլա։ Այդ գրողի մորը կունեմ սուտասում Ռուդոլֆը, հիմա մտածում է ոնց կամուրջի։ Հելո, հելո, ապրես տրամաբանական ջան։ Քիչ ամնավ տղա քիչ ամնացի, գիտեմ ցավը տանեմ, ես Ինչ ես անում, ինչ կա, դու ասա, նստած էլիս ես, տրամաբանական ջան, դու ասա, ոնց ես, մոդեր ունեմ, ապասնի ջան. Շատարով մերնում Ռուդոլֆը, արդեն նկարը դրած, կլիրս կերած, էլ ուրա Ռուդոլֆ, ասմ էլ ուրան դեր Ռուդոլֆ. Երեքում է ինչ չէ։ Օֆեմ խմի Երանի քեզ։ Ես երկ օրա երեխեք մոռանում եմ կոֆե առնեմ, առավ դուրս առնում եմ գալիս եմ տուն մոռանում եմ կոֆե առնեմ ու կոֆե չունեմ։ Յո, բայց։ Լուրջ եմ աս։ Դե չէ, լավ, մի օր էլ չեն խմի, արի խմենք, չէ։ Չեմ կարա հիմա Արքայի թե ինչ հաստա, դե Արքան այլի։ Արքայի ամեն ինչն այս թվում։ Հրամանատար ջան ապրես, Արքան ինքան է պատմել արդեն։ Ապրես, գա ապրես, մերսի շատ։ Բարի հաստս դես, սարի, հիմի ինչ եմ ասում, պատմի։ Արքա, մի բան հարցեմ, ձեր քաշը ինչքան է։ 170 մի քիչ։ Լուրջ, բայց բոյով էլ եք, չէ։ Բայց չեմ, մենակ գյուրզս ծվերիս հետ մի 30 կլնի, հիչ 30 կիլո կլնի։ Մի հատ իմն է, ինչ էր եմ պծի անուն է, լիլո, նոնան, մենով կլիլս նոնայից սանդրը, հաստոտ, ոնց են խաղում, նուն է ճան, այս ենց իրար կպնում են, սենց աչոքներով, այս վերևի աչոքներով, տարիսա 4 րոպե, եսի նշանակում է խաղատ, ով, ում շատ կլայք են, ում շատ նվեր կկցեն, Գրազով կարամ դնեմ կշերքին։ Արքա, դու բանը հիշի, նոն, լսում եք, նո բարը հիշի, նո, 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 նո հիշի, նոնա, նո բարը հիշեք։ Նոնա, հեսը հանեմ բատր, հարի նոնա, լնվեր կսի կրենք Արմինկայի, նոնա։ Հենա կպած այրա նմաններին։ Չէ, բայց նոնը բան չեր, վատ բանը չծծեց, մարկը։ Հա, չարդարացրեց քո սպասելիքները, հա։ Իդեմ Մարկարյան լավ ծծծեց, դե նոնան լավ ծծծեց։ 5000 կոպեկ կցեմ, հտո էլ է մի հատ հենց իմա մտի, մտնում ես 5000 կոպեկ ես կցում, ինձի փոքր առուտի ձակ ես կցում։ Խնդրում եմ։ Արքա, տեսա՞ք այսօր իրար այդ խաղարուտի շտեբերներ ստացա։ Չէ։ Ծաղ է թազան դվերները ստացա, վերջում է մի հատ առվտի ձակ ստացա։ Նոն է դես բարով այլես, բայց զրուչ է մասին էլ խիկ խորսում, Ռուդոլֆ Շկակա Դավիթ Նիկողոսյան, որի մամայի պուցը կոնվել է։ 36-7 ռազմեր կոշիքներով։ Լսի ուրիշ քարտով, քարտըդ փոխանցում ես ուրիշ քարտի, փողըդ փոխանցում ես ուրիշ քարտի, ուրիշ քարտը կցում ես TikTok-ին։ Բայց բալես ուրաչկա։ Ստեղ էր, նոն իրար հետ ենք լիվտում, մոտս էր նոր, մոտս էր, հա։ Բալես արի դա մոդեր, ստը լիկը գրում են չեմ կարդում, արի պապան մեր նիջանի, ձարի ծսես տրեն ստան մոդեր։ Լեկտի թոմ, հենց իմա ես ուզում եմ իմ առուջը ստանա, սիրուն, այսօր վիդյոներ եմ սարքելու, սաղ, իշքան թազան նվերկա ստացել եմ։ Ամեն չպրնես դեզ բլոգիս կանես, են են եզը չկային, եզը գար սաղին ամունիստյական էի։ Հետո,
Իմ են իստական, իմ իստական սուպերս, չկա։ Լեկտի սուտը։ Չէ, աբրիջ, ինչ ճիշտ աբրիջ ես։ Ա, ճիշտ աբրիջ, կայֆոն։ Ա, կայֆոն չկա, գրլր ինչի, փողջում։ Ե, ես մի սատկի կարում կգա, ես որ արա, էլի։ Արա սիրուն վիդյո եմ սարքել, ես որ սաղ երեկվա ու ես որվա նկարները, վիդյոները սարքցել եմ ես նվերներս։ Ինչ ատրո, էրեխը հավես չկա ես որ բանով բաց, հա ասում էի բացեմ ու հա հավես չկար։ Ջոգ եր է, Սարա Մանուկյանը զնից պախել, խաղում էիք հետը։ Ջո, միատ խրծում եմ ակտիվ լայքեր ես պահում ենք։ Արի սորը չոյսինք շայլ է վիդյոներ է սորը, արա խղջի բերում եք ունեմ, ես տանք եք նայի արա, իս իչ դիտում եք տարի, հար 23,301-ը, Ռուդոլֆը 17,000 արա, Ռուդոլֆը լավը կունեմ, էլ գոլորշին վրեն ակցած վիդյոյի տակ։ Բարոն ապրես։ Կա ճանավերը կաստված պայն, ուն է ճանապրեք, լավա, պարկասո, դուք ասեք դեմքը, հա, արկան դեմքը, արկայի բոցեր երեխեք ոչ մեկ չունի, խվուր է դրում եք մի կողմ, իրա բոցերը ոչ մեկ չունի, նեզ բոցերը անում եք մեկ, որ հավես ենք ունեն։ Ես այ երևի մեջի տղեն Ռուդոլֆն է գյալ։ Բոլորի տապրեք շողովության։ Ակտիզայք մենք տոմիս կախուներ։ Չէ, չենք տեսե։ Բա Ռուդոլֆն ավոգա։ Ասել ես որ։ Ասեմ ես որ, բան, Նելի Ֆուրտադո, ասում եմ ես որ իրար հետ էինք խաղում, ես արքան եմ, մի արքան, իրար հետ էինք, իրեքով էինք բաթար կպել։ Չէ, լսում ա, որ ասում էի, ես որ ես լևոր արքամ եք է առուջ արքան կպել էինք իրար։ Արա եմ ոսյակ բարեր արնել ախաց։ Ոքեի, ոքեի։ Ոսյակը չխաղար ես զարմանայի, տարավ 10-20,000 դոլարը ոսյակը, այդ եսներին կցեք, ինչի արմինկային ընձի կցեք, կող եմ ձեր անգրակ է լավը, գնացեք ենք յոթի մոտ, գնացեք սարկեք միլիոնը ձեր, ու նա արքան բոցեր բրում, ես ենքան բոցեր էի բրում, արքան խնդալուց արդեն, արքա ես որ ոնց էի խնդում բանի վրա այդ, արքա այդ մի բանի ինչ, բալաբեկնա, բալաբեկնա, ասմա արուջ, լով է գրելա, մոտս մի հատ լով կա գրելա, տիկտոկում մի հատ արքակա, այդի լևոր արքանա, այդի հաս հա հաստատ, բայց պրոստը բալաբեկը էլի, ստացել, լուրջ եմ, ուսոր նեց էինք խնդացել, լուրջ եմ ասում, տենայն ինչ էր կատարվում, եմ որ խնդում էինք։ Հանարիս թե տրետ իչ գործում ես ընտ ագարդի էտ։ Հետ ու մեկ են ես մատ է արկա։ Հարան Մանուկյանն է, դրեմ բարել։ Էլիզա ջան, ուզում եմ հասկանամ, դու ով ես։ Բարև ձեզ։ Բարև բարև արդյունք։ Հետ ագարդի զինը կզի արամ, թողմ դեմ կարապայ։ Ասա չոտ, միատ անշար վարշամ ենք կցում աստում է։ Ինչ ասում արա, հարը սպասի արմինկ այս նվերներ կցում, կոմպյուտրով։ Կոմպյուտրով նվերներ է, նայես է գալիսա, արքան ինձ նվեր է կցում։ Ես ինձ մեզ խաղամ են, աչկաս արմինկա ջանար այս մոտ ես, զարմեր լայվ։ Ավրվանք զարմեր լայվ, չէ կարտայի բաշինավ է։ Երեխեք բերում են կարքային, ես ինչ թի վերա։ Ես ու վերևն եմ, որ ընդև ադբան գերեն կծծսնես։ Ես։ Հնակ այո։ Չէ, ես չեմ է թողեն այն մոտ մոդերները բլոգում է, ես չեմ սիրում, կապչունում հետ է խաղում, չատը պտի մակուր լինի։ Ես չեմ սիրում։
Իմոտ կարա նոնային քրֆեն, կարան խոսքի նոնայի սաստավին քրֆեն։ Ոն որ երաբլուր չի հարգում, երեխա չի հարգում, իրանց կարա քրֆեք, մնացածին իրավունք չունեք։ Նելի ֆուրտադո ապրես, խաղողներին կուտում աղջի, խաղողնի։ Մարկայան ես սիրում եմ այդ փոքր ձակիկը, լիքը սիրուն նվերներ կա երեխեք ջան, այ ձիերնա, որ երբեք չեմ ստացել, Նելի ջան ապրես, Նելի, մնացանունդ Նելի, բանը ես ձիերից ոչ մեկը չեմ ստացել, չգիտեմ խի, ապրես, thank you, հիմա էլ հաց ենք տում, Արքա, այսօր լսում է էլ է դեպիլի ինչ էր ասում, որ ասմա մարոժին տարել կողխել եմ։ Ես ասի սպես է հաշավրակությունը, որ իչ բանա ասելու խայտարակ դինենք։ Հանաբայց խերագարկ ինձ հերկնիկը ասմատ դեկալում էր ձերը խաղում տանում էր մեջը։ Բա պատկերացրու ուրիշ տեղը տաներ։ Ասում թրաշում էր, բամունց ասում էր թրաշված ուծ էր։ Վայ մե, ես խիսկ ասկացում եմ պրոստա։ Դա ապես ուծ չի կարելի շուշտարվում։ Դնում մակուր թրաշ մնադին ավջիս խալա։ Դենց ոնց որ տաս Աշոտյանի բերոնը։ Նսի, բայց ձին էր տենց առուծից, ոնց որ նույն գնի է այդ փոքր բանի ձակուկի գնի չի, այդ սպիտակը։ Դե չեմ ստացել, չի գիտեմ երեխեք։ Այս ուրենի մամերի կանար այս ուրենարը ուժելի դեմ։ Դիյուկ, դիյուկ, մոտ արի, կես տամ ծորեն ու բարի։ Դելիկ մա ժամը տա էրկուսնա, ասա ամերիկա ինչ որ էք տավի, ինչ է կանում, աշխատում Համեր գնաց էր ծող լողանում են, գլերներին արկան կարվում բա։ Հա, դե ենց։ Հելո, մոնտանա, հելո։ Ինչ կա, ոնց ես, էր խես մատը տենց բերել։ Մեջա, այո, լևոնը միշտ էր կայֆերի մեջա, երեխեք ճան։ Մատը տխես տնգե։ Ja, ես շատ մաքրել եմ նրան։ Որոշ։ Մի բան ասեմ չես հավատա, երևի դու ուշադի չես եղել կամ ուշադի ես եղել չես ճոկե, չգիտեմ։ Կամ ճոկել ես։ Մոնտանա, ոնց որ խաբար, ինչ ասում են, իրար խաբար տված ենեք, իրար ձեն տված, խաբար չի, ինչ են ասում, իրար ձեն տված, հա։ Կարող ես մտած SMS-ներ չի գալի։ Այդա մի թե ասում եմ, ոնց որ իրար ձեն տված լինեիք հենց նոր։ Մաչ նաչել ես ռովերդից է դրուժեստի մաչ, նաչել, նաչել, այդ ամենակ գերած։ Մաչը, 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 էլ իրե մաչը, ես տենց պանի մեջը։ Ասը, բարև կյարջան, Արմինկաս, բարի տղա։ Դե ոնց ասես, լավ, բարի տղաճան, ոնց ես, ասիցի, բիտքոյն, 777 ապրես լայքոյի համար։ Երեխում բերեմ մի քանի ժամով նա այդեղ ունեմ է թալու, էժամին, ուր ես էթում, էժամին երեխուն տնից համ է, Մոնտանաճան։ Չէ, չի գինի, լավա ես գամ ձեր տունը նայեմ, դու գնաս։ Հոպարնա, հոպարը որնա, հոպարնա, բանա ասում, չէ գյարջան, իրանք պատրաստված արդեն առացվար, արի, օքեի, Մոնտանա, ես ժամին երեխուն տնից չեն հանում, ես կգամ տունը կնայեմ, դու կգնաս, ինչ ուզում ես, քանի օրով ուզում ես, այ գավ ես հոպար, ավտոս տեսա պուլացա, դրա համար ասի լավ,
Մապուցա ես քեզ պատմիս կարչեմ, մարի տեղա։ Դե բան է, Արամն ու Տարումն են ոնց որ իրար հետ։ Չեմ բան չեմ լսում։ Օքե։ Բարեսին ջան, բարևանին ջան։ Մեր շապատով սենց բան կազմակերպենք, ուրիշ ոչ մի բան։ Բանը չէ, Տարուրի նկարնա դրես, բայց ուրիշ մարդ է խոսում Արամ։ Բարեսինի ջան, բարև։ Օքե, ջան, ջան, խաբար տանենք։ Չէ, չէ։ Դա ես տաքսի կանչեմ, հեռնեմ էլ ես քշելակեսին։ Ես լսում եմ ավանդ մերսի։ Այո, բախից ասում եք փոքր։ Շալեք։ Ու վաստանում։ Բարև ձեզ, բարև, բարև։ 20 հոգի ամենաշատը։ Գնում եմ Մոնտանայի երախում պահեմ, տեղա ուզում գնալ, կա մարդ հա տղա ես, ու սիրտը լևի ա ուզում։ Կողոտ եմ ապրես։ Լավ է, լավն ու բարին քեզ ախպես։ Ապրո, բարի, բարի։ Ուրեմն ես ասում եմ, դասը բարի գործի տեղ ունեք։ Եկավ, ահա։ Ու մի 10 հոգի։ Որ մի 20 րոպեվա մեջ կամ կնի Մոնտանա։ Հետո էլ օրը։ Հա, տեսա, օքեյ։ Մեր դրածը։ Տես լիքը եջեր կա Հայրանը կարող։ Եկավ, եկավ։ Տորում օրոմն են խոսում։ Էսա հենց դուպի մի քիչ հետո։ Ենե մի հատ չայ դնեմ, չայ խմեմ։ Արամը ձեր չկան է խոսը նրա հետ։ Դու խառնես։ Չեխի եմ խառա, Մոնտանան մերնա։ Մոնտանան մերնա, երեկ քանի որ մենք իրար հետ ամուսնացել էինք։ Ուզում եմ լավություն անեմ։ Հրա արմինկա ես իմ որ պրծնի մի 10 րոպե ամնացել։ Քաղաքից դու սարավոտ դու։ Ենենք արամինկա արամ գտնենք, բերենք։ Օքե, արմինկա ջան, համոյի ես խաղում։ Խաղում եմ ճաշ ջան, ինչի՞ ես համոյի հետ վատեմ, ես համոյի հետ կյանքում չեմ էլ վատանա։ Ոչ մեկի երազանք չի իրականանա։ Արի գործի վրա դժում են։ Ճիշտ են անում են ապե։ Եսի գրման գաղբեր, ոսը կտնեմ չենց կարամայիս, այսում է դարա։ Աղբերիտ մարդը կնում ա տեղ ա ուզում գնա, լևի ա ուզում գնա, երեխեն բաղող չպա գնա մնային։ Թուվա։ Այո։ Բատրի գանիք, միան։ Ով ինչ հարցնի ապկայի որով ավում լուծայի պա� Այդ դրեն մի խաղերին ամ դոնատր կաշխատի։ Ուղդի էի կլայքի կազա որավի։ Ոյ արետին բես սամտացել տունի։ Ոնպես ես լավ եմ, նիսիս։ Հետո մետա։ Ինչ կներ։ Ինչ ամերիկա հայի հետը։ Բաթել անենք, կոնենք, կոնենք։ Ելավ կրեցն դիհա։ Բաթել էլ կոնենք, ընդուցել կոնենք։ Ընդուցել կանենք, ընդուցել կանենք, հետո ընդեղը կտանք։ Արե դրե չէ խաղում, դա դոնատոր կա։ Ինձ երազանքն է քո հետ նկարվել։ Դասի որի ստենաս, այդ լեն ու լփրշո եվրասմա մի 10 ռազմե շոր այդ մեծ է սակել, չի ճոկում, էլի արայ գեղցի, լավա լեն ու լփրշո ակնենք, քանի որ հիմա մոդան այդ էլ պահանջում, դա թրենդ է, էլի օվերսայզ է, այդ 10 ռազմե մեջ չի, այդ էլ իմ ոչնա, էլի առհասարակ սպորտայինը շատ ժամանակ։ Լավ է, տենց հակնեմ, քան հակնեմ այդ չոփ ոտերից միջև գլաններս ձգած, սենց ուտսել երկու կես եղած, որ նայեմ ես յախքդ գալիս է, յախք, Աստված ջան, հայելու մեջ է քեզնից դավորնի, նայեմ ես քեզ, քո պատճառով մազերս պիտա, սրբազան, այ սրբազան։ Սաղ մենիկ, աղբիր, ես խիլուկ, խիլուկ աղջկեմ, սիրտս բարձ, մերնեմ էլ քեզ, այո, որ չէ ասում, որ վատ ես եղո, ես որտանից էրնում եմ լիքը մարդ ասում այս ինձ սիրուն աղջկա, բայ դու արմին կանես, սաղը լավով են ձի ճանաչում մոտի կանում, սաղը գալիս են լավ բանով, ոչ թե գալիս են քոնմանս, մեն ինչ հատ լխնուն են իզ։ Ուշադ իրեղ է ճորդ։ Դու որ գաս Հայաստան այդ տեսքով հելնես փողոս, կուչա, կեզ չեն ասել ու ինքը բանա համարձակ աղջկա ասել ունես պուտան կենովա։ Ովքեր նայում եք չեր բայքում։ Հաստատ կյաշ ջան։ Սյոր չկա սրբազանը, ավելի սրբազան։ Որոշողը դուք։ Սրբազան, խնդրում եմ։
Լալի ապրես պատպիսկայի համար։ Ապեր նա վեր չէ կսում։ Կպատանանցնե կիտովնե կեզան իէ։ Նը մի ատազվի սարպազան։ Սարպազան։ Այս սարպազան, պոնչին կասեմ, լալի ճան ապրես։ Սերտիկ։ Ոնց կարի անեղացնել։ Բարի տղա, ինչ չեն նեղացրում, իմ ոտքերը ուտելով ման են գալիս, բայց վերջին հաշվով իրանք ինձ դրանով չեն ցածրացնում, մարդ ենք, բռնկվում ենք, պատասխանում ենք, լավ ապրես, բռնկվում ենք, պատասխանում ենք, քֆուր ենք անում, բայց վերջի վարիանտ ասում եմ, մարդ ենք, էդի բռնկվում ենք, պայազեցան տակ, վերեմն աստված կա, եթե մի տոկոս իմ մեջ ինչ-որ մեկի հանդեպ թարախ փթած բան կա, թող բերի իմ դեմը, իսկ եթե իրանք իմ գլխին սարքում են, իմ հաշվին ինքնահաստատվում են, ռեյտինգ են բարձրանում, ուշադրություն են գրավում, աստված իրանք ուշադրությունը ուրիշ ձևով են սահմանափակի, հրամանատար ջան ապրես, պսակեմ բրդոցին է որտեղ, մագրում եմ նունա հետ պսակեմ բրդոցին է որտեղ գրեմ, պեջի քեզ, պեջի, անկեղս քեզ ես չեմ ուզում դու քեզ վատություն անես, ով կնեղացնի կեզ կապուրանողները, ինձ իրանք ովշում կյանքի ես մայ կյանքը կարճա եկրագունդը կլորը կյանքում է գործում աբում է ռանգի որենքն էլ է կայելի նշան էր ասում մաշին դեմներնա ոչ ինչ թող ինձանի խոսացողը իրանք լինեմ, որ իրանք կյանքովի մեկ իմ համար փոշի են զիբիլ, յոգի ռեալում իրանք իրար կյանքում իրանք գոյություն չունեն, վիրտուալ ագարկիկ մերսի ապրես ապրեք Իրոր մորդ կունում եմ այդ բորնոն, այդ իսաղ աշխարնը տեսեմ մամայի դորձը։ Հա, ես տեսել եմ, այդ իրա մաման է, պայթում են, գիտեմ բարի տղաճան, գիտեմ, ապրես շատ, բայց ասում եմ, որ լավը չլնես կեզանից ինչ-որ մի բան չներկայացնես, քո տեսակը իր չլինի, կեզանից վարվար չեն լինի, ես ուրախ եմ, ես որ որտեղ ինձ ուզեմ էդ էլ կարամանեմ, ու ես դրա պատասխանել ունեմ տալի, չոտկի, ես օթիչ չեմ անում անկապ անպատասխանատու բաներ, ես անում եմ, ինչը որ թույլ եք տալի անեմ։ Ռիալ ծծում եմ արդը հալալա։ Էլ, այո, բու, տենց էլ էղելա ոչ ինչ, իկեն։ Գիտեմ, ռիալ վագրիկնա, աղջի, ռիալ վագրիկնա։ Ասմած զգան ոտա գավլի ներխած, չլեն լավում պծերը։ Գնա նոնայի մոտ, հա, նոնային արդեն բորբոսնացակարած, գնաս, լիմոնը ճզմ է, չէ, եսօր ոնց էր ասում առուճարքան, մարոժնի մծնես, յախկարա, ես ով են սրանք, աստված ճան, իմ ամա, ես ինչ էր ակատարվում, ես աշխարում, ես երկրում լավ Հայաստանում աշխարհի հետ գործ չունենք, ես ինչ եք անում երեխեք, այս ենց ա լինում, հետո դարում ես քֆուր քյաֆար չի, դարում ես մի քիչ ագրեսիվ, դարում ես մի քիչ բան, ասում եք խի սենց դարանա, ես աղջկը խի ասեն, արա հավատա, որ հասցնում եք, մարդուն թուլ եք տալի, որ ես քֆուր անի, հասկանում ես, դուք եք է թուլ տալի, որ ես ձեզ քֆուր անեմ։ 094-60-38-30 Այդ ինչ համար ա այդ պուստծով, այդ մոտիտ պուստծովի բաննա վրեմ ամա։ Որ տեղ ագրած։ Ակարգել ես մարյալ ծծում եմ ուրզում աթող։ Պուստծովի այդ բանը նկարի վրե ագրած։ Սերգեյ Կունինինգուս ռեալ։ Ինչ գիտեք, կաղա սարկաց այդ է միատ աբիժնիկա մեկի համարն է գրելա։ Ունի սիրոներ կան, գրեք տղա եմ, 33 տարեկան, 33 անգամ քեզ դոմբ են, ալամ աշխարի յոթերը։ Դա բոզի տղա է հենի, մեկի համարը գրեմ, դրեն է հենի։ Բայց չէ ես էլ ապոնտի, ինքը հիմա կուրախան այդ վերսիայից, որ էդի տենց սարքենք, բայց հավատա, որ էջում ռեալ տղերք են, հավատա։ Նես չի համարով գնալու ես կաղմասով ճշտես ովային չակեզ, ինքը վերջին հաշով վատություն չի անում իրա լմլմիկով։
Լավ էլ գիտեն ինչ են անում։ Ես գնալով ես հետևից պալիտանես։ Ես ծրագիր ունեմ, համարը գրում եմ, բերում եմ Սադան։ Հա, լավ, բերեց Ուրփա Չապատյան նկարն է բերեց, հետո ինչ ենք անելու։ Չէ, բերում է, էլ է հարցեմ, ասեմ, անրեալ ճոգում է սովա։ Սարկածա թե չէ։ Ներադալի մի բան պտի մտացեմ, մի բան բերեմ, սաղորը զբաղվեմ տունը, խաղ, մաղ, չգիտեմ։ Բարև Տուան ջան, բարև ձեզ։ Կյաշ ջան, լսում եմ, Կյաշ ջան, ասեք։ Ակտիվանում ենք մի հատ, էսել ենք կրում, էնել ենք կրում, սատկեցել եմ մոտոս։ Ջան, Ռոբո ջան, ես ինչ դրոշակ ես ուղարկյալ։ Հենց ծծողի բալում, որ մտնում էլ արդյում սարվրեցվում են ընդելի, որզի նա ծծող կա, իրա ոջախը ծծսնեմ, դրա մոտ են մտնեմ սաղ։ Հետով է։ Հայք մտի պակր տվեց, վես ամեն ու ժարում են տարի, բայց գալի ասման Արուշենին ին այդյունը։ Ես կոտ կարևը բան ունեմ խոսակ, Կյաշ ջան, ինչ խոսանք, խոսում ենք էլ ինչ կա ասա։ Հետո բանով կա ասեմ Տելեգրամով։ Հա, լավ, ես ջոկի ինչ ես ասում։ Հա, վատա ինձ որ տակ են դրանք, որ սարսաղել կապիկ են։ Որը 10-15,000 դոլարս են սխպում տել նմա։ Այդ եթե տիկտոքից դրանք անանք անել տակ, տիկտոքը կնգնել։ Ես չի է տակրքրում ինքը, իրա է, ոչ ինքը ոչ իրա խաղաց հոներ, հրամանատար ջան ապրեց։ Մարդը նորմալ խաղալ արդեն, այդ մորզի դրան սաղկը լշկել է իրայանը։ Ես ենքան կուզեմ եմ մարդիկ, որ գումար ունեն, ուզում են խաղան, հասկանում եմ, մնացածներն են այն մեր ջայր աղջիկ են սաղս են, ուզում ենք փող աշխատենք, եվալեն ավելի լավ ապրենք, ավելի լավ, չգիտեմ, սաղս էլ ուզում ենք, կամ ինչ-որ մի հատ բան հրամանատար ջան ապրես, բայց ես այնքան կուզեմ այդ մարդիկ են ուժի խաղացողները, ատենց ժամանակ ունենան, էլի ժամանակ հատկացնեն ֆրան, տենան, որ մարդիկ կան լիքը քյասիվ նստած, այդ մարդկանց կսեն այդ նվերները, իրոք, որ այդ հասկանում ես եմ, որ ասում երկու մի վարկյան էլի երկրորդ երրորդ ձեռով օգնություն մի հատ էլ տենց, եթե իմ գործը չի է, բայց էլ եմ ասում, կարան անձամբ այդ մարդկանց, այդ լիքը մարդ էսօր օգտվում է TikTok-ից բաթելիս, մտնեն, տեսքիս տնից էլ էր այրևում, որ այդ մարդը բարեկարգ սենց միջին ապրող ենքան, որ մարդ կարան անձնապ տանեն այդ մարդկանց, կսեմ մի հատել է, որ կոնե այդ մարդկանց հասնի 100%-անոց այդ փողը, ոչ թե չերեզներով 10-0 մի հատել ասեն տեսի կարել ենք։ Պայմանավորված խաղում, այդ դրանք մտնում են օտար ազգին, լրի օտար չշեշտեն ինչ ազգեր տարբեր, մտնում է քանի հատով արյուծ են գցում բան, դրանք իրար իրանց են գցում զանգմա, ասենք բանով հազարում միջոց կա, ասում եմ կլերիս գլոխները ժամը 10-ն։ Ու կտենամ։ Բաղալու են դու էլ քո կլերիս գլոխները։ Տենում եք արա, փող ունեք, հարց չկա, ուզում եք լևել բարձրացնեք, հարց չկա, երեխը ջան, ամեն ինչ իր հետաքրություն ունի, ես TikTok-ն էլ լևելն էլ խաղն էլ բաթրն էլ լի։ Բայց այդ անելու, որ կարում եք անեք, ձեզ թույլ եք տալի հնարավորություն ունեք, գնացեք լիքը մարդ կա, տեն մեկ-մեկը դոմիկից մտած, մեկը տան վիճակից երևում է։ Միլիարդատեր, միլիոն չէ։ Գնացեք արեք, ես էլ չեմ ուզում։ Ինչը չես ուզում։ Ռաստունը պիտի ծծծվի, Ռաստունը։ Ինչ չես ուզում, Մոնտանա ջան։ Ինչ ուզում ենի բանանի։ Հրամանատար ջան ապրես, քանիցն է լավ իրեքն ա լինում, լևելը սերնելու։ Խի։ Հրշի, մարդ եթե ունի անում է զակայվը անում Մոնտանա, նա է, որ մարդ կա ոնց են ասում դոնատը, է, որ ունի գալիս է մեկ զակայվ խաղում է, տենում է, էտի ուրիշ է, բայց են, որ չգիտեմ, մեն ինձ ինչ լավ եք սաղ տենում հասկանում, մեկ-մեկ հող համար խաղած տենց հա, բայց կոնքրետ նստես ձևական լևել բարձրացնես, էտի արդեն չգիտեմ։ Աղջի գալով մեկի տունը կետած դատարում։ Ես այդ հարցը ինձ տվել եք, ասել եմ ես կյանքում չի եղել, դաժե հարևանիս տուն է գնամ, ձեռս գոնե մի հատ քաղցրեմ տանում, ասում եմ կոֆե ա դնելու։
Ընդենում ես կտես։ Էդ իմը չի, ես միշտ էլ եղել եմ որպես, ես միշտ էլ եղել եմ աղա։ Իրա ընտանիքը ծածին կլի իրա։ Ես ինչ ասես տեղ տեսել եմ, գիտեմ Մոնտանա ջան, ես էլ եմ տեսել, ինչ ասես լսել եմ, ինչ ասես տեսել եմ, ու այդ շատ բաներ իմը չի, դրա համար որ ասում են խիա քո մոտ սենց, խիա, որտեվ էդ իմը չի, շատ բան կա որ էդ իմը չի, դրա համար իմ մոտ սենց ա, դրա համար լիքը մարդ իմ հետ լեզու չկտավ, որովհետև շատ բաներ կա, որ դա իմը չի, ես կյանքում փողի համար չեմ մտնի լիքը բաների մեջ, լիքը բաների տակ, լիքը բան խայտարարում եմ մաքսիմալ խայտարակ եղան դառան, ես իմինչ ասում եմ, այս մոտ այսքան խաղեր կա, այսքան խաղ են կարում, բայց դուք մի մոռացեք, որ 100 տարիա մաքսիմալ խայտարակ եք եղել, ո՞ր մեկը կարա այսօր դնի ասի Արմինկային սենց եմ արի կամ նենց եմ արի կամ տկլոր նկարնա տվեք կամ հորս այդ թե մեկը կարա դες բան ասի, մի օգի դաժը ծախեն, ծախում են էլ ուր ծախեն, հորս արև, էլ ուր ծախեն, էլ ուր ծախեն, այս ամեն ինչ ես ռազբորկ եք, ես մուծիլով կեք, ես մարդուն կցե մեկը մեկին գերագն հատեր, թերագն հատեր իրանց բարձրացնեն, ինչի համար ես սաղ փողն անում, փողը հիասթափվեն եմ, բայց ոնց եմ հիասթափվեն։ Ու առավել եվս, որ դու ինքդ քեզ ճանաչում ես, դենում ես քո մասին ինչ մուտքներ աֆռում են, որ վերջին հաշվով անկեղծ եմ ասում մեկա, բայց օր-օրի հասկանում ես ինչ կատեգորիայի մարդիկ կան, ինչ կատեգորիա, քեզ քցեն, եւ որ ինքը իր մեջ գիտի, որ սուտ է խոսում, էլի ինքդ քո մեջ ասում ես, աստված ջան, այսքան հորս արև, աստված նայում ա վերևից, ինքը իրա ստեղծածից փոշմանում ա, ես ինչ եք դարել։ Աբրես է ջան, աբրես, գեո ջան, աբրես, աղբեր, գեո սեկապ կրասար։ Հացել եմ մի 22, հացել եմ ստեղ, բա, հրել եմ ծավոտանեմ, կնայեմ արմեն ջան, կյաշ ջան, կնայեմ, կնայեմ։ Հայ երկու իկսա, կցեք, որ կրկնաբատ։ Փոշմանել եմ, փոշմանել պետք չի, ինչ արել ես, սպայտակ դու մի բան արա, Հովոճան ապրես, դու մտածի այն, որ այդ պահին այդ մարդուն կարացել ես, ինչ-որ մեկին հարց ես լուծել, ինչ-որ մեկին ուրախացրել ես, ինչ-որ մեկին պատյաշկա ես արել, տենց մտածի, վաղաչեմ այսօրը քո երեխու դեմը, քո դեմը բերելու աստված, մի փոշմանի արածի համար, բայց եթե մտածում ես չարժեն, մի արա, առհասարակ մի արա, իսկ հազարից մեկ զակայվ խաղալ է, դա ուրիշ է, կոնկրետ նստես չտեսավարի լեվել բարձրացնես 24, ով շումենի բերեք չասեմ, ինձնից լավ եք հասկանում։ Ջորդ, քչի կարա, բայ ես քո ջանին մերնեմ, Հովոճան ապրես, Հովոճան ապրես, աղբեր քթալիս, քցե չի տեսել, մերսի, բա գեոգրաֆիաս քցեց, գեո Հովո գեվո յարն գեվո, գեվո։ Եմսին ես, Էմիլի ջան ապրես, ես տես կրիսական մոմետներ, ես էլ չեմ սիրում, հավատավոր, ես ջոկել եմ քո տեսակը, Մոնտանա, ես ջոկել եմ քո տեսակը։ Միան տելա, բայց պետ ջոկ։ Էմիլի ջան ապրես շատ։ Վերջում չգցեն մի բան, ու շատ իրարեք։ Հայկական տիկտոկը պիզդեցա, ահավորություն ա, ահավորություն, ահավորություն, ապրես երդիկ ճան, ապրես, մի օր չէ, երեխեք, ասենք կարային տարի մեկ լինի տարաձայնություն, խնդի, պրոբլեմ, անհամաձայնություն, էդի կարա լինի հազարից մեկ, բայց ամեն օր 24 ու 7, ճոկում եք արդեն մարդկանց ոտերին չի, վերջի ձևով, քֆուր, իմ մասին էլ է խոսքը, այս ամեն ինչը նենց չէ, որ մարդ տենց չի եղել, տենց եք դարձնում մարդուն, Արմեն ջան ապրես, հավատա որ մարդուն հասցնում եք դրան, տենց եք դարձնում մարդուն։ Անարգին ծխես, անարգին չէ, Բալերյանքը, հա, Բալերյանքը ծխես, ջիո ինչ է նշանակում ախպեր, կոֆե խմենք, հա, կոֆե չունեմ, շուստրի տեղ, բայց չեն ջոգում, որ նենց կխապեմ տրուսիքներին, կտենան ձեր, հենց է տա, դու քո բերանով ես ասում, իրանց դրել են շուստրի տեղ, բայց իրանք պայի տոգ ու շուստրի չեն, վիները կրինք աղբեր, ես արվեցինք կտանձի, բան արեք միատը, կարդինք, երեխե, կոֆե չունեմ, մեր կորամ օրանում եմ, առեմ ապրեք լայքոներ ջան, Գոգ ջան ապրես, Արմեն ջան ապրես, իրոք երեխեք, երկորա ես մորանում եմ, կոֆե առնեմ։
Հանոր ասի, կրուբլաս ու տշնիա, զանգիս աս վերմն, որը ուզես։ Եթե լեմ ալարում, կաղ այս անեմ, եմ իրիճան ապրես, որ մի քիչ երկար նստեմ, կաղ ազանգեմ։ Սասը կրուբլաս ու տշնիա, զանգմ ես, այդ բանը ձեր մոտիկ սասկազ ես։ Մեզ նկատի ունեմ կա 500, կա 900, չէ 700, 700 կա, կա 900 հարակում է, չնայած էտի խույնա բանա 200 դրամը, պտի մի հատ։ Ես որ պատիրում էի, սասից ասում էր 5000-ի դեպքում, միջև 5000-ը անվճարա, չէ 5000-ից հետո անվճարա, ես միշտ պատվիրում էի սասից, 5000-ի եթե անցնում այն, 5000-ի պատվերի դեպքում առակում, չէ, թե չեմ հիշում ինչ էր, ինչ էր, միջև 5000-ը, ինչա թանգա, հաշվումա կիլոմետրով շատ թանգա, հա, 800-ը, ասես միջև 5000-ը, եթե 5000-ը լրամա, ոնց որ 500-ը, տես մի բան ասեց, շատ եմ պատվիրը, բայց չեմ հիշում, միայն վաղտեր է տենց, ամենապրես, պոնչ ինձ հոտ վիժենի անի, պոնչ չի անի, պոնչ չէ նեղացած այն ձանից, իկի նրաբերում երկու ժամում, էչ մի սատ գիգարուն կգա, յոնջակ ուտենք, ադուշի, ապրես, իմի դիճան ապրես, you and me, բեր, կարաս բերես կովե, կովե եղասնին չա, անդհամեն է խոսքի, 1000 դրամի, կարաս մի ամսվա կովե արես, Մարկարյան ջան է կար, հրնլսի աղբեր, հետ որդ է էվիրանում, ինչ է ջովա էվիրանում։ Աղբորպես խնդրում եմ, ես բլոկել եմ, արկաջան, որ ոչ լսեմ, ոչ տենամ, իրաս նման ապահովիշներին։ Ես ծելո բլոկել եմ, որ իրանց ոչ տենամ, ոչ է, ինչ էլ խոս, ինչ էլ պատմում եմ, ասում եմ, չատում հիաներղացատ եսին։ Միրակ գլխավ, գլխավոր է իրնապացի, հա, որ է աղբեր, ինչ է կերեց, իմա ատը լայվ հանում, ասմին լայվ հանում, ես չէ մավատում աղբեր, եթե ու գրլավ կալիր ես տարեցի։ Միա գլխավորը չեր կ ասեմ իրա գրխավորուջ չէ, երկու իրեք հատ էջ ունի, որով որ ինք է վես վերջում էվիրա արել ու ոտը բացվել է այդ էջի մասին ախոսկը, Starbucks կա չէ, տանասում, ետ, ինչ Կալիֆորնիայի հետ, նեսա ժալբ է, կցել տանասում ինքը, Հայջի համարը գերի էտի ոտ է։ Կալիֆորնիան եք է լուշ տղուցախոսում, նստեմ մասկի էտ կյալը է տալի խոսում աղբերավատանում, լուշ տղուցախոսում, առա ինչ գիտես մասկի էտ էվ ումովա։ Կա խլինք հսա ասենք։ Կարողա։ Որը սարը տեղում ապերյան, հանախարում չիչ կասի մետ վեսբուկով մերը կունեն։ Համպերություն։ Մի սիրկենքը գրգեիր է դարդեր։ Այո, էրեխեք ճան։ Ինչ գիտեք, սրան նրան անուն ենք դնում, բայց դուք ինչ գիտեք էտ հարս չկա, ձեր ասացը ճիշտ է, սաղին անուն դրիք, դուք ճիշտ եք, բայց ինչ գիտեք էտ մասկի հետևում, արա ոնց կարա նորմալ կարգին իրա կյանքով լեցում, կարգին լուրջ տղեն մասկա վերցնի, կուրաժի տրնի, ինչի մասին է խոսքը։ Արա Սանտ Մարիո, իմ կլիրը դնեմ դուցը ձեզ, եթե քեզ թվում ա դու հետի գրում ես, ես պտի կարդամ, ես կո մորը կունեմ, դու գնա իրամոտ գրի, իրամոտ բլոկ ես, կլիրս մորը տուցը, էք ես թե գրում ես վրա վրա, որ ինչ անես, ասենք ես կարդամ, ինչ բարձր կարդամ, իմ կլիրը կո մերը ծծի եվ ստեմ։ Այտենց, այտենց, դե գնացեք։ Գնա իրամոտ գրի, եթե բլոկ ես մորը տունեմ, ուրիշ էջ բացի, ուրիշ էջ բացի, գնա մոտը գրի։ Ես կոյն ընտանիքիտ բերանը թապեմ, են պստիկինը առաջինը, երեխայա չի դիմանա,
նրան առաջ ուզեցեմ նոր լուսը։ Հա, էտի հին է ջա, էտի իր իսկական է ջի Մարկարյան ջան։ Էտի ուրիշ է ջա, իր իսկական է ջա, էտի չի։ Երկրորդն ես քեզ մի բան ասեմ։ Այս էջերը որ բացվել է, ինքը այս էջերը սաղ ոչ գրագետ ձևով է բացվել, ոչ է միշտ VPN-ով է մտել։ Պրոստ է, էլի եմ ասում է, հավեսի խնդիր է, ոչ սաղ գրագետ չես մտել ֆուտլար։ Ինձ բանձ ես գրում, ժանշտան մորը բերնին, իմ էլ ինձ ես գրում, են չի որ, որ չես, դու էլ, արա թապեմ ոջախիտ բերնին, դու երեխա ես լակոտ ես արա, ես կեզի ճիշտը բացադրի, մորը ծծսն է, մեկ ես դե հազարատ կվուր ես գրում իրան, գնա իրա էջը, լես իմա էդ կո գրազները պտի բարձը կունեմ քո օջախիդ բերանը, ու վրացի ինձ ես տրվում, կլիրս մորը ուծը, դու էդ կան յոբնութի ես, դու իմա ոնց որ իմ էջում գրես Ստալինի բերանը կունեմ, դու կլիրս մորը ուծը, գնա Ստալինի մոտ գրի, ժաշտան մորը բերնին, ինձ կրվողը չի բացարում ձեզ, ճիշտ էլ անում եք Հանա ոպշմ Արկարյան, արի մոդեր տամ ստրանց մամայի պուծը կոնի ես էլ ներվ չունեմ, կունեմ ստրանց որ բերանը։ Մարկարյան գնոնդ է էլի Մարկարյան։ Դե բանարան լետ սիրկեն ոնց է գերվում, էլը տարար տար գրի, իմ էլ իմ ռաշոտով մի ռուդորվը բդի իմ կլիրը ծծինա, Ադոլֆա, ես իմ ինչ հագրած իրայացույն նկարում։ Նա չի կարայի վիրանի, նա արդեն մտածում է մոստը, հանգույցը։ Չէ, Մարկարյան, այսօր մենք բաբան էինք, ինձ էինք լեգրի բրիտ, ես Արքա Մարկարյանը։ Մորս կլիրը ծծում է վիրանի։ Այսօր ես Արքա Մարկարյան, իրա այդ լիֆտ էինք էլ խոսացել ենք, օքեյ է, սա նորմալ է, բժիշկ։ Պապանա խանու է, իրան շատ քիչ է մնացել, չէ, չեմ իմացել, Էմիլի ջան, նոր եմ լսում, նոր եմ, խիանի են, աղբոր խնդրում եմ, ցավոտ տանեմ, ընդե ով կա, ընդե մարդ կա, իմ համար ընդե մարդ չկա։ Շատ մատը բակ են լիշնին այդ է։ Արմին, հա, ինչ ուզում ես արալ եք։ Տելեգրամի մերը կունեմ, տելեգրամը Նույն համոյին նման քեզ են ասել, քեզ չէ թվա, որ դու տենց համոյին անում ես դնում, դու ինչ-որ բանով առավել ես։ Բայց չեն կարող բաբշի շփվենք, կարևոր բան ունի։ Որս արել ինձ էին հարցում, ասում են հետո որ կպել է, պրոտ ես իչ թուլ չեմ տվել էլի, որ ասում է այդ մարդը ինձի վատ բան չի արել, իմա տղայա, ոչ մեր տուն են բերելու, ոչ իրա տուն ատանելու, տղայա, իմա բաթլա կպել ենք, որս արև։ Ու առաջ օրը հիշում եմ, որ կպել եմ, քանի օքեյ էֆիրի տակը ղժում վրեն, իմ էֆիրի տակ սաղեն իրա պատճառով բլոկում էի, ինձ կայֆի տակ էր անջտված է, սամալոտ էր թռցնում ոտ։ Մարկարյան, Facebook-ով կարանք իրար հետ կպնենք, Facebook ունես դու։ Բանով, Telegram-ով չեք կարում, բանով, Արքա։ Այսօրվա ամենաճիշտ տեղն է, հիմի Facebook-ով դունձի կղրգեր, ապեր, սխմայի վրեն բերում էր, կոմպի վրա մի անգամից։ Այդ կան բան կարում ես անես հերոս, ազգային հերոս տղես դարը, միատ Facebook միշտ կլիր սա չես կարում բացես, հարգելամ Telegram, այդ իչ է ոչ իման չի տարի, Telegram-ը ապեջ այս տարեն հերախուս է, ես Էմիլի ջան չգիտեմ, անկեղծ ասաս չգիտեմ, չեմ իմացել, ես Չեմ եմ բացի, ես նոր եմ խոսում, գիտեմ, համոյ եթե սոր չեմ խոսացել ապշե։ Ես ինչ ձևեք բարդացնում գործարը, դրամար եմ ասում էդ մորը կունած ամինաճիշտը Facebook-ն է, Facebook-ից ենքոմ աշխար չկա, գոյջուն չունի,
Բաց որ մարդ կարա լինի անուղեղ, սեփական ուղեղ չունենա, կամ մարդ կարա լինի ալիքիտական, մարդ կարա տենց մանկական. Ես տենց մարդկանցից փորձում եմ մաքսիմալ հեռու մնամ։ Դու ոչ տղա ես, ոչ էլ լուրջ տղա ես իմ համար։ Պրոստո որպես մարդ ասել եմ մարդ ես, դու էլ ես խաղում, ես էլ եմ խաղում։ Վսյո, այդքանը։ Նենց չի տենց։ Ինձի ոչ տաք ես, ոչ սառ ես հարթակում։ Այսօր լիքը մարդ կերազ էր, որ տենց կպնեմ հետը խաղամ, աբորտան, բացի։ Տաքսում եք իծարել, այդ իրա 6 տարեկան երեխան, իրա կողքն է եղել, այսօր ինքը… Հապա ասենք, հապա, հապա հետա ինքը պրովոկացիա է անում, գնան իրան խփեն, ինքը գնա ողոքի պարտի, գնան դատնեն։ Ալեմի վարկյան, որ գործ ասիս տալի, ես կարող եմ մի 6 տարի սեմ խոսաս։ Մեր աղբերներին, սենց բոզի տղա արմինկայից, որ չմի հաջորդ լավտղու գլուխ չուտի, ես չգիտեմ անու բիսը ով այեղը, եթե իր այդ տվե առել է, ուրեմն իրա նման էլ մեկը պտի անու բիսը լներ, բայց մտնելով մեկի տոճախ Ջանգուրբան են ախպեր։
Ճաղուր բան են անում։ Որոնք է դասում եմ էքի խաղաչ ես ասպան։ Լսար, դու որ ասեցի ոնց ես բայվր, լավ էտ կոլի ասմա լավ եմ։ Ես կեզ ասեմ, ես կեզ հպարտանում եմ կեզ անում, որ դու ես բոզերի հետ կան երկար կարեցել ես խոսար։ Հպարտանում է երաբլուր կերխովով, ու ագարդեն է լասմա երեր։ Այն սով են ստրանքարա։ Սրանց պետի կատարդի արա, Ես այդ ու չեմ ուզում գրեմ, աղջկայի ջա, ասեի ժաշտամ ձեր վրեն, լիվտամ հանելույա վերև, լիվտամ հանելույա վերև չեմ ուզում ես կշերով բոր բորամ։ Չգիտեմ, նոր հեն վիդյոն, որ ձերը տե մեջը կա, էդի պաստա, ու ինձի ճանուցողները գիտեմ, որ ես գիժեմ։ Ես ուրախ մարդ եմ զբարդ, իմ կյանքով ապրեմ, դաժե եթե վատել է իմ կյանքում մի պիրյուտ, ես իելի ուրախ զբարդ եմ, որտեր գիտեմ անսողիկը, ես նորմալ հատեկվատ մարդ եմ, ես ունեմ ալիքներ, բայց սրան Պորշայի մարդա, որ սրան կարա վերասնի։ Հլստե պլուս դրեք կամի ձեր մի խնատում է ռեպեքի, պետ մարդու վրա վիրտուալ միշկյանքում։ Լսում համ արկարյան ես ձեր ստրանց, չոտի մենակ մի բարով, բերի հա, բարեր բան լսում համ ասկացվում համ։ Դու բան մի ասականի ատեջում ես, դու լավ բան ես անում, դու բոզի տողություն չես անում, ունեցի տասատեջ, լավ բան է անա տասկսանատեջում ես, ես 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 ես
Մապսոս մեր ես այսենց լավ երեխեքը, որ սենց բաներ են նայում ուտերոտում, բայց նայեք երեխեք, ես սենց միատ երեխություն ատարել, որ մեր երեխեքը, մեր ես լավ էր հայ երեխեքը, ես է ջերի տակ ճայլությունն է, ու մենք պետք է հպարտանանք, որ մեր ճայլությունը, որ են ամոյի բոզի տղերքը, հետի հիլ բարգուշներն են, կտերը կաշող, կրիստալանող, բեղանող բոզերն են, ծաղկյանքը սովը չները 45-50 տարկան, երկրները տրել է բուզով հետում են տրամբով, ես այդ համում տղարներ ստրանքը մորձ է, բայց համում նուտիլով չի տա։ Հալալա, հետի տողջն է ասեց, մենք Երևանի շենք կարա, մեծ մարդ է տանք ասնենք Պոլշա, համում ամենը լավ զենք է, եթե համում իրան տղայա պատկեր ասնում, ստրա մաման պտի կոներ մստի Պոլշա, ստրա մաման պտի կոներ մստի Պոլշա, Հիարը համուն ուրեմը համուն տղաչի։ Մենք շահոտա մեր ազգի համար, ես էտի մոտը սկծեցի, բայց ճնգեցի, ամոթա ես պորնիկը, որտե նստում ասում է հայ եմ, ամոթա, որ ես պորնիկի տենցը վիտիմ։ Արմինկան էլ պադրջկա է անում համոյի։ Այմ արմինկան պտի ասի արկան, ոսկեր ասում, ողապ է, կասա արկան կուղարկի, գնա Պոլշա մորը ծծսա, գնա խպի։ Ձայնագրեք, Պասպորտ չունի պռավայապ, հայկական բանանում է։ Արդեն պարզա, ծավոտան եմ մարդ, եթե մնում անատամ, ուրեմ են է իրա ապրս կյանքից է մնում անատամ, եպել 80-70 տարեկան մնա ու իվան դրնի անատամ, բոզի տղու ապրած բերին, Խպի փող առարա։ Գնա Պոլշա մորը քունի արի արի Գերմանիա։ Աղջիկ տղա կապ չունի, վիրտուալ գողականներն են, աբիժնիկներս են։ Չէ, 19-ի մեջ է։ 19-ի մեջ է։ Գոմիկա ես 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 աղջտերս։ Հիսրը խոսել է, գոմիկա։ Հայ ու են ես բանակից մտնում, աղջտերս, եթե բանակից ես մտնում, մին էն Նայ ոնց ոտի վրա ֆորմի տա, այն էսի հայրենասերա խաղում իբրե բանակից անկար բանչանը, այն էլ ֆորմի տարեց նոր եկելա, ես ձեր բերան իմա ասել էի, ես ով են սրանք ինտերնետով հաշլուծող, կունեմ ձեր լավը։
Ու այդ տարիքից սենց սրանցին լայմ ես, չէ? Դա շուշտ արդանից մուշտ։ Կարիպոն է կոչոգելով ես ինչ կան կամ տիկտոքում, ոնց ես մտացում։ Վայնոնը։ Թող խոսան, էլ էի, մեկը թռած ադրսից է խոսում, մեկն է ֆեյք էջով խոսում, ինդե ռեալ մարդ կա, Դավջան, ռեալ մարդ կա, մեկը թռած հերվից տռած նմա 10 օր բարմինկայի միսնա ծամում, մեկն է խոսքի ֆեյք էջով, սրանց ինչ ասես, քաքի տեղ չես դնում էլի խոսում են, քաքի տեղ ես դնում էլի խոսում են։ Ստեղ գա մասկական դուներին, բա ինչ ասեմ, մասկով գալիս են տղա են խաղում, ծանոթա չեմ ջոկում, ովա Պորշայի ագարկան ունենա, մեկ էր ֆեյք բան մասկա Ռուդոլֆնա։ Չէ, բացի գիտեք խի։ Այն տատումներով ագարկ են, նիար չոպ, այն որ բան անում, հայ ազգին սաղին բան անում, հլես սրա խոսալը նա էլի, ոպշում, պարապ ագարկ են։ Ինձի տեսան ու իմ դեմքով իմ երեխուն էին կպել ու դպրոց էին գնացել, իրա դպրոցի տակ էին գնացել, որ ուզում էին երեխուս գողանային, այսենց բոզի տղերքին եմ կպել ու մինչև վրուջ գազը տվել եմ գնացել եմ, բրեկտերով անցել եմ։ Գնացի մտա իրանց խանութը։ Արա կինոյի մեջի աղջիկն է սովա էսի, ես սովա էսի, կինոյի մեջի աղջիկը։ Դրա համար այսենց մասկով պետք է լինի մասկով։ Չեն ամաչում, չէ, ամաչելով է մանգարում։ Ինքը Ղարաբաղցիներից վարված է, ինքը Եռաբլուրից վարված է, ինքը մնացածից վարված է, ես ես որ ես քանի օրա կպնում եմ, ես նիզաշտու տեղը չեմ կպնում, ինքը ինձի կպելը համ Եռաբլուր, համ ծնող, համ երեխա, դրա համար թափելու եմ իրա տան մեծից փոքր, ինչքան ուզեմ, հետո իմ այդեն ասել չխաղասի վրես շարր են անում, սաղ կարա, սաղ ունեն էլ վիդյոները նկարած 100 հոգի ուղարկել է, այս շարրից գլուխ։ Ակեն, միատ տրանս, միատ վիդյո են ինձի ուղարկում, որ միատ աղջիկ երեխու 15 տարեկան կոֆե է վրեն կլծում, այդ աղջիկ երեխեն նայում է ասմը բողի, մտեք եկա ես 2 մետրանոց յուկա հակաց այդ թումա, դե իմա երեխայա, նայելա ծարմացելա, այդ վիդյոյի մեջ ոտենց բատպանը կրխեն չի արել, նայելա կթիտակ ծիծաղացելա, դե ծիծաղալու է, իմա մենք էլ ենք ուջուր ժամանակ ծիծաղացել տենց երեբույթներից։ Երեխեք ջան, ասել է, ասում է, մեզ խոսում հանել սաղից նկարները դրել ընտանիքով մորով բանով, սաղ ջնջել է, այսօր արդարանում է, ինքը սուրբ է, մենք շարկ կպանք, տունը նստած եկավ ընկավ ջեբս, Պորշայի ագարկ են, տունը նստած ես, ինքը եկավ ընկավ ջեբս։ Իլեր աշխատացնել այս ես փոխարը, մագրես լրիվ է, զմիտերը։ Մի ձև դրա դեմն արնել ապետ, ում դեմ ասպելս, ինչի դեմը կամ, ում դեմը։ Սպասի Ռուդոլֆ են, որ իրա մասկի համար ուրախ տղաց, աշտա մասկի պրես։ Բայլոքների աշխարի տակի բարերով, ինչ ասես դրան չասեցի, մեկ է դրա երկրպագունները հարձակվեցին ինձի։ Երկրպագունները հարձակվեցին ինձի, յուպքով տղերքը։ Բանը, տվեց ինձի կաղմաս, բանը, որ ուզում եմ տրանսգենդրին, ասեցի, որը թետ կկոխեմ, խոսքի որտեղ կոխեի, ասմը չի կարել, ետի բրնաբարության հոտվացով, տրանսի բրնաբարության հոտվացով, բրնի ինձի դատեցի, որ արդրան տես ար հապացուսեց ինքը իրան։ Լևոն արքա, եսի քո էջը գցի, ոնսա ես նոնան իրաս յոբրի մատրել է զմլը պստում ես յոբրը, տչ տակիսս բրնում ալոր ծծստի։
Ա, հորինելը էլի որ հորինում է, բայց այնքան դուպոյ է, ասում եմ ինքը փաստեց, որ ինքը տրանս է, հասկացաք։ Տրանսն է, տրանս բռնաբարում։ Այդ դատողը չի ասում, ինչով էս բռնաբարել տրանսին։ Ժողովում եք, որ ինքը տրանս է, ես ասում եմ, չէ, ինքը տրանս է։ Բայց դու դիմա կա դրած։ Ստ դիմա կա դրած, Մարկարյան։ Սպասի մեր կծմեր հուսեսի։ Մի րոպե աղբերեսի Այդա ջան, բարև ձեզ, բարև բոլոր միացողներին, Մարկարյան, ես աշկդ կպելա, կնա արամ բան, ազիվս խոսում, կեսեք, Было бы взять, зачеркнуть и забыть, это не женщина, это беда, я с такой, как она, ни за что никогда, это не женщина, но я не ведусь, я в другую Սակրանիցում գալերի գալերիայում արդեն ունենք ստա, ստա մենք գալերիայում չէ, չէ, ադրբեջին թուրք չի հաստատ, ազերը չի հաստատ, այա բաշ չեմ ճանաչում, ով այի մետը շատ լավ այնքը Մեսի զայնը Եվոնովա Հրաշկա ապրես դջան Հալի ապրես դջան, հալի Բլութուտիկ, ուր ես իմ, բլութուտիկ Արման ջան, էտա, բա, այս նրանց նայում ես ու չեն ճոգում ամեն որ էֆիր բացել, հաչալով չի եսի, առա գիրջ եք, առա սենց եք հարսուցում, վիրտուալ հաչալով եք լուծում, նկար դնելով եք լուծում, մեկը մեկիս կտցրած Մատերը ոնց է դեպստում։ Այդա ճան, ես հետ մարդը իմ մեջ գալի գնումա, հետը շատ լավ եմ նորման եմ, բատ բան չեմ տեսել, ինձ էլ չի կպրը, չի գիտեմ։ Մատա բարջունեք վիդյո, ոպեր Մարկարյան, իսկ կլիրծից եմ Հիմա որտենց նայենք, մեկ այն մեկ է չունի, ինչ անենք։ Դուք նայում եք նունան ոնցի ծծում արկայի կլիրը, զբրուզից, նունային պոլշա մարդա պետրով, որ սրոշնի խպելու մեջ։ Ոնց այր է, ումչ է մուկի տանում, բաս կարևոր է ինքը իրավրա, ինչից խոսացինք ասես մենք է, դատվածություն է լայք արգիր բաները իրավրա ասմը, դատվածություն ուսնոր հելավրից ես, տրանց բրնաբարելու հոտվածով, այ մորս Ճոկում եք ինչ ախոսում, տրանց բրնաբարելու նպատակով վրես հոտված է, հիմա համոզվակ, որ ինքը տրանսը Տելեգրամ, հա, ես գնեմ, բայց Հիմա համոզվակ, որ ինքը տրանսա։ Ինչ վերնագիր գրեմ, ոսկ։ Ինքը իրաբերանով պրիզնատեկավ։ Նավ Պոլշայի։ Տատեմար, շնորհակալություն այդ դաջան, նոնան։ Ասմա, ես միշտ ասմ էի տրանսա, ասմա շարը անում վրես, որ տրանսա ես այնը, ես էլ որ չում ավել պակաս, հիմա ես որ ասմա նոր պատում այլ, իրայպիրով ասմա տրանս բրնաբարելու համար վրես հոտված կա, տրանս եմ բրասել եմ, ես իմ ինչ կող եմ որը, ասելով չելի, մենք էլ օրը 50 անգամ ասմ եմ գրմ եք բանք թալանենք, մեզ չեն տալում դատում ասմա ինձ իտը բրնաբանը տրանս բրնաբարելու հոտվածով բանը վրես կվան են դրեք, տատվածություն Բոշահից Որը 50 անգամ ասում են գրում ենք բանք թալանենք Կարիս են մեզ տանում են, հա, փակում են, զատում են Դենը գիշկան գավաճի Առանց ինչ որ միած ֆակտի Գիշկան գավաճի, արդեն էջում սա ժողորդ Ես չեմ լուկեք, հետևությունը թողում եմ ձեզ Սծող նոնան արդեն էջում սա Կարեք բացումը անեք Կարեք մտնեք ծծսնեք Անուկը Зачеркнуть и забыть Это не женщина, это беда Я с такой, как она, ни за что, никогда Это не женщина, но я не ведусь Я в другую уже никогда не влюблюсь
Было бы взять, зачеркнуть и забыть. Это не женщина, это беда. Çıkar yukarıdan yandan lanterna tipo simbodon mi hatra oknaş çıkar va bu gibi altıma iran. Onda komentleri karov et gire. Onda komentleri karov et gire. Pes voin ki lav lezumi. Karovayim ne yapsın. Çünkü yani model petkanın iranı var asın kanı. Ne gireyim kumle zede işim aman. Все, апе. Apo, apă n-a roșești? Ale zici, ale viziunile se zici, tărațele, tărațele. Orten ksanile cochii n-a ieții, nu n-a in. Ale golorșin bine n-a ale, atole golorșin i-a dans din urele. George, mi-a dat activa numenc, like, menc. Unde mă stă, George, de viziunile vor cățața? Եթե կան սպեցալիստներ, կարող եք մեկանել ուրիշ ձև սարքեր, բանել ամլի գեղարվեստական ծծիչը, Պոլշայի ծծիչը, այդ հրդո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 րդ
Ce? Լավ, փակ պահում եմ վրեսը։ Ծմոտ։ Ես պիտի համույն մի հատ իշմար դա։ Ճանապարհինը։ Արմինկա ջան, ասում ծմոտ, որ գնացել ես ճանապարհին, հա, չջոկի Այդա ջան։ Եթե համու խփում է այս ագարկին, համույն մենք կարում ենք բերենք ներման դաշտ։ Էդի իմ աստեղ մի խոսացեք, առանձին կկապնվենք իրար հետ կխոսենք։ Բարենք համույն գոնը մի կերպ բերենք ներման դաշտ, տղայ այ մի ուշին տողը կործանվի, եթե խպումա ես ագարդին համոն, ինքը անձըմ պտի խպի։ Մենաս կպավ համույի ձվերին, համույի տեից կսվավ էլ է։ Համոյին կապավ ինադու, Հայաստանի հայերին, ցիկտոկին, համոյին։ Ստեր Ռուդոլֆի հարցը գրուցենք, համոյին եթե տղայա, ես ագարկեմ բդիկ։ Քո էջում է Հիսուսի հարցը, հա, բանա, ես նոր որ սարքում են դայա։ Այդ տեղնա, բայց նենցավոր փակա, չեն թողնում մարդ մտնի, մարդ մտնին մոտիկ ներս գնա։ Պրոստա աստված ինձի շատ ա սիրում, դրա համար ինձի այդ օրը ասեց մտին ներս։ Ադ մի շարի աշկում եմ, ոո։ Այս եղ ճամ մտեք արկայի էջ, այս էջը որով է վիրանում, դե դրած այդ ագարկի վիճան ծենց, լեզունք ծելեր դուրսը, ամեն, ապրես Այդա ճան, ապրես, շատ շնորակալ եմ, շատ սիրուն արձան է, որ շատ եմ ուզեցել, տենամ ու փակա չեն թողում մարդ մտնին, գնացել հասել եմ տեղ, ու երևի դրանից է եղել, որ շատ-շատ եմ ուզեցել գնամ, երևի դրանից է եղել, որ իմ բախտը բերելա, չի գիտեմ ոնց, եկե բացել են, ասել են մտին ներս։ Արա ես իրական նայել եմ, ես իսես դեմք չունի, արա ես ինչ մի ձեզ էր եմ, Արքայան, սրա դեմքին նայող ես քիչի տարի բեր։ Ենա, բանում, Արքան իր այդ խոսացել ա, զանգով խոսացել ա, այնա տեսել ա դեմքը իր իսկական առանց ֆիլտր։ Այսի ֆիլտրով էլ արա, լավ էլի Արքայան։ Ավ աստծով մարդ ես, ապրես Այդա ջան, ապրես։ Ասմա կարող ա աստված քեզ շատ ա սիրում, հարց չկա։ Տենց մի բան կա էլի, աստված կարող ա սաղս էլ հավասար սիրում ա, մեկին ավելի հավասար։ Կարող ա աստված քեզ սիրում ա, բայց մի մոռացի, որ վերջում աստված արդար դատավոր ա։ Այդ կապ չունի, որ քեզ շատ ա սիրում։ Եթե մեկի բախտը բերել այսօր ինքը կարում ա մի գլուխ լավ ապրի, ուտի խմի իրա համար, ինչ անի, դես մտածում ա կյանքը իրա հանդեպ տենց աստված բեսամ շրայլ ա եղել, վերջըդ լավ լինի, թող մի քիչ լավ չապրենք, բայց… Ինչ ես ընդե գնացի, ես ինչ արի արա, անել ա գրե երևի կոմենտ մոմենտ արա, մարլապես գրե… Մարլանդես գժի սարա, դիշ ճան է դու ես։ Իմ առուջ է ուղարդի, առուջ ես ումրա նկտի։ Լայք ես եմ եմ լայք է։ Եվ չեղա, որ իսին հարսանիքիս նմբեր ասենք, էլ կորա ամուսնանում եմ։ Արմինկան ասմացը ծերը սարկը, հրը ուս կարը սարկի տենց,
Ať již lezu, měle si dá vůřit za klevem. Lezu mě tkáli a strambili lůborný spájl. Kákem nad verčům sám lepastý. Bez pedy lezu žáveli mežderby. Míre kože. Իրա մոտ մենակ իրա լեզուն է աշխատում, իրա բան մանը մաքուր է, ինձ թվում է դաժը կույսել է։ Վալերո ջան, ապրես իմ պո ապրես։ Ապրեք, յո, ապրեք։ Չեք աշխատում, այ աղբեր, նայում եմ ոչ մի կոմենտ։ Իմ պո ապրես։ Ժողերքու 50 ենք, այս պտանի է բացել, չէ տես է, բան է նայում։ Արա թևին են իշկ կան իրան նկարած գույն ես գույն շերտը։ Ուղաշտանը վերջ տաս, յա, նուրջ ես ասում, մարդու ասելով չի։ Վալերո ջան, ապրես։ Ես իմ ոնց է ձերը դնում են գյադեն արա, չի ճակում որ է դեզում, ինչեր ասեզ Արլուծը, չէ ես ենց եմ ուզում, սիմպո ապրես։ Սստում, հարը Մարկարյան, բայց իշկը, ես նայվ եմ չեմ ժոգում, բայց դու ունեց մանրակրկի թվում, բարես անեմ արա։ Այդի մարդը չի, բայց այդի յոբրնա տենց ար է։ Բայց գրել ես այախ։ Նրա մարդը մարդն ամարդացուն ենքան լոխա, որ չի էլ հասկանում իրականիկը TikTok-ում տարբեր ձվեր ծծում։ 24 ժամ ասենք վեշնի տղեկի հետ վեշնի տենց վիրտուալ ագարկա ես դու ես TikTok-ում։ Ճիշտ են ասում, էլի չկայացած փաստաբանդ։ Ոնց է գրում, որ իմ մոտ ցույցի տալ այդ կոմենտները արա։ Մի հատ պերեզագրուս կարեք, ռեստարտ արեք։ Ամեն չի բերեմ արա մայնակ հանը։ Ամի հայ, հողջ գիտեմ։ Եսով այս եմ այս գրելում իրոքը, բայց ես իմ իշտե հագրած։ Ժողով պատպիսկա չի պատպիսկա եղենք։ Եսի վեգ է ճա աղբեր, համոյ ամնով վեգ է ճա, ինչ ագրե։ Արկաջան կոմենտներով, հա կոմենտներիտ ֆիլտրը անջատի, ֆիլտրը ադրած, քոնն էլա բժիշ ասեմ դրածա, քանի կոմենտ եմ գրես, որ կեզ բլոկ բան ջնջելա։ Այսի համուն չերեսի վեիք է ջա։ Կոմենտներիտ ֆիլտրը ադրած, հավարերը պակա, բանա այսոր հավրատ կոմենտ եմ գրև Արկաջան, համույի էջ է սարկաց, բայց տոշնի սարկացա կոպյա, հեսակը նայմ իրա էժնատ էջ է, Արկաջան, դնիրը ծծեմ, ես թու հանդեպ, սխալ եմ էղ է, ների ինձ մերնեմ ծվերնդ, Արկի վրա առութի փողոշա թանը։ Ունոցակրպաս իմ պոճան։ Ձերն էլա կողգման են իրա էջնա, տոշնի կոպյա են արե։ Չի թողում է կոմենտ գրենք ես արկա։ Դասավոր եմ կրինց կոնես։ Մենակ ընձի մի կործան է աղբերիս։ Ինչ անեմ կո համար, որ ներես ինձ։ Համոյանույց են գրում, Ռուդորֆնա։ Իրա էջնա ոնց որ։ Համոն չի։ Համոն չի։ Աղբերեսի։ Համոն չի։ Համոն չի ագերի արա։ Համոն չի դեմ դրա կրերը սիրուն են արա Մարկարյան, հա։ Հորա համոն է աղբերեսի։ Բլոգից հան։ Չի հանի, պետք այրա մոդերներին ասենք երեխեք ճան։ Հոսում են։ Հարուր չգցես, բա ինչ գցեմ, որ գրոխը չջարդի։ Հա, կարաս որ ինչ բան գցես, հո, ասաց անես, ասացը տանես, առուր չգցես, որ ինչ բան գցես։ Չէ ուղարկի առուց ենց հիմա, նայի հիմա ասմա գցի։ Սիրում եմ, դջան ապրես, սիրի, սիրի։
Արջո գցեմ, չի ջարդի, ասմա գցի։ Երեխ է կարգայի մոտով բան, իրան հանեք գնանդեղ կոմենտ կրի։ Մարկարյաննա ոնց որ, Մարկարյաննա մոդերը սավարգակ ասենք կհանի։ Ասմ իր կտնելու եմ տպեմ դրան։ Ինչ ապ է, ինչ անվաղ տղաչի միջև էդ նոնան էլ կենտանիա, իրան ներում է էդ իա համույի, ինքը պտի էթա աղպերը, ուզմա էլեկտրիշկեքո, ուզմա պոեզո, միակ իրա պրգությունը դրա մեջ է համույի։ Հարա սրանց միատ չապալախես, միատ կպան, միանք համիս կաղմած զանգեն, մենակ վիրտուալ մեզ մեզ ճառացնում են։ Հեռախոսից չէ ներբերնումով բանկանի պալիտ կրնի հեռախոսում կկտնեն։ Տենանուծը ճանի հարկե ոչ, իմ հիրական ռեյալ հասկանց չի կարա տենակ, կարակ տենակ, դուրսը շատ պատահական իշոր մի տեկ հայլելուս նստաց, բայց կոնքրետ ծանոթանամ հեն է, ոչ մեկ է, կյանքում չի եղել, չի էլ լինի ես սոցհարթակներից ինչ-որ մեկով, պատահական դուրսը տենում են էտի ուրիշա, սենց հաստատ ասեմ է, որ անհնար բան է։ Հասկայական իստորիա կարանում են իսկի, կտնեն գետ գյոտու բորձերին, իր այդ որ տգրոր հրգել աստրանը Սիմպո ապրես, վարդեր եմ շատ սինպո ինակ։ Հետի միատ հեռախոսում, չո հեռախոսը շպրտի ու դրա վիզը կդրի։ Եթե հետ կանա անումա ժողորդ, վիզ կդրնենք համույն էլի, կբերենք դաշտ, բայց արդեն սուչի տեղաց է։ Հայաստվոշյուն, Հայաստան ես ապրում, այո։ Սույդ կարնի կվա, ամոտոտ վեկար միատ սիկ տիրելիստեից, բերդու իմ տեղը մի համաչի, ոչ մերս ես, ոչ կուրս ես, ոչ հերս ես, համաչում ես բլոգի անցի, լավը տքումն եմ, միատ է ամոթան կատարի, նստաս լսում ես, ետ կո լսել է տենց տոշնի է, իմ լսել է տոշնի չի, դու էլ ես լսում հետը սավասար, բա որ չես լսում, ինչ իմացար ինչ ա խոսում։ Ես բաղում էլիք ասեր ոնց որ կա, չկա մի հաշիվ էլից ենց ասում ես դավը վուվլու արա ոնց են ասում, արա չէ վուվլու չի էլ գերի մարկայան, դու ինչ պտի իմանաս գրես, այդի կա էլիտ ես պահինյատ կազրոներում, ասում են բանա էլի ասենք արդեն վսյովը, ոչ նեղացնում են, ոչ էլ տեղ են տալ էլ, այս ենց կարկավիճակով ասում։ Հանեմ ասում, Արման ջախնդում ես։ Կոնել ու լավ կարկավիճակով։ Նստած լսում ես, ամոթիս բլոգի թերը պտնի անցի։ Ա Մարկարյան այս ակգա էլի գարիս աստեք ենումա։ Որ սարը ոչ տաք էլ այս ենց, ուրի ձև չկա հեմը լավ էլ մարդը տեր զոնից գրմա, զաշմանի նա այնի։ Իրա խելքից աղպեր, իրա խելքից համոն բանել ավ հարկայի էդ, որ իրան չիշտ չպայեց, այտեից իրա սուչի թե էլ ավ ինքը պտի էտի չաներ, պարյուբոմը պտի չաներ, ամբողջ աշխարը գորլում գոչում ա, որ արկան միակա, արկան հզորա, արկան ուժա իրա երկրի, արդուրջան ապրես, մի վարկյան ուշես կցեն, մի վարկյան շուկցեի կրենույինք, Սիմս այոմ գիտեմ Հազան ճան, ապրես արդուր ճան, ապրես մենակ ախոսում Հարուր ճան, մենակ ախոսում Հարուր
ժող ջեմ, հետ ակտիվանում ենք։ Ասել են համպեր է, այդ կանը չէ կասկնում։ Ինչ է մի հատ ուղերները շարժենք, ինչ է, որ առաջի անգամ տիկ Բատել է չէ, լիվտ, որդը բատել չէ ինգարաղայն։ Այս մոյ է տտիրոն, $10,000 փողերվել, երկորվա սայտրս, հասրե, ապրես չէ, չէ, ոչ ինչ, պրոստը որ կցում են, էլի, սարդ նորակա շատ ապրես որ կցել ես, պրոստը որ կցում են գրվում ես տե է տա, բինիմ ոնց էին այդ կան պատպիսկան լսվել, 18,000 դոլար մեջ են վատպեսին չասեց, ու իմ առութի կցի, ուր է իմ առութի կարտի զարձուրը, այդ էջ այլ էլ էլեկտրոնի պոշտավը էի բացել, հեռախոսովներ կաններ երևի վերականվել էլեկտրոնի պոշտա, երկու հատ վարդեն գուարգում էլ եղեք, չգիտեմ որ էլեկտրոնի պոշտա, բայց դու կրել էլ, 50-ից ավել պոշտա, եմ կրել կրպա, ա, կրել եմ, որ սատվին ունեք, հաշպելա, եթե կցես, ինկ ասրու է Արտուրջան, կրել ենք, չեմ կրվել, ապրես Արտուրջան, չէ, դես է իմ մոտ ճույց տվեց, որ ես կրվել եմ, ուշ այեկ ես, պարոլ է գա պոշտայի վրա, չոր սատվին ունեմ, երեխեք ուրիշ ակաունտի չունենք, Արտուրջան ապրես, ուրիշ, ապրես, բացի Արտուրջան ապրես, 60 վեց հոգի, ոչ մեկ վարդ չունեք, սրտիկներ ջան ապրես, ապրեք շատ անցանք, Thank you. Ապրես արպասի, ըհը, բացեցիմ, Արտուրջան ապրես. Չէ, չէ, դեռ արկա չէր. Ապրես, ապրես, ապրես. Ինչ կարող են շինգաչուկ էր. Չէ, Լևոն կարել էր. Ինչ որ Լևոն կամ, արա դաժանը չեմ իշում, ոնց հետ բերես մերը կունեմ. Ապրես. Նա բերանը ժաշտամ, մի հատիկ վիդյո չկար կցած արա. Մաքուր է ջեր 300,000 պատմիշիքով արա, ոչ իման չկար է, ոչ մի վիդյո, ոչ իման, նեմ ունի կանց չէ, այնչ իգանդ, բոնչ այն յարդը, բոնչի մոտ լավ իրար վրա է կցում արդին, նեն արդրու արդից, արդուր ապրես, նեն սիրուն էր, երեխենք ես թազան նվելուր ես ինձ սիրուն ապրես Արտուրջան, Արքան չի տենը, որ իրան ջմշում ենք, Արտուր իրան ջմշումա, իշտ եմ կյաբավուտ եմ, ուղ է կյաբավուտ ես ես ժամին, ապրես, ապրեք լայք ունը ճան ապրեք, եսի կովե եմ, կովե եմ, ույն ծծողներ է, ես որ որ բարե գործ են բան են, հերդ կանգնաս կլիր ծծողները, որ լիվտ անեի, դաժը ոյդ Վերևն աստված կա էլի կգա մի օր, կարում եք լավա, արեք լավա եղեք, չեք կարում, այս ինչ է կանում, այս ինչ է կանում, երեխ եք ասել եմ ասում եմ, աստված վերևիս նայումա, որ փոշմանում է իրա ստեղծածից, այս ինչ եք տարել, ավիրելով ման եք կար ես երկիրը, մարդկանց բնությունը, այս ինչ է կանում, այնտեղ գրուլիսուտկա աշխատում են, ստեղ էլ լիքը տեղ էլ կա 24-յատ գրուլիսուտը չնի աշխատում են, ինքան տեղ կա, լուբոյ, սանընդի կետեր, ուտելու լավ տեղ էր, չի գիտեմ ինչ, մտքովը տանձնումա կա, պրոստի ես տենց բաների սիրահար չեմ, ենց, Քարաջիկ, հա, քարաջիկ եմ կերի, ես ակայն է մի բան է կծոմ է, կչաղանում սիրուն, սիրունանում, դեմք սիրունա, բայց մի կիշտ հեվեր ես հաստանա, ինչ ասիկ, ասիկ տինեմ, ինչ ասիկ, ապրես արջան, կրեցինք հինք հատ վին ունենք, ձերժից է, բերեգից է, կողոշ չի, ասեմ գրիվետ կաժարի տանի ուտեմ հաբատենում ես, դեսյան
Երևանում ժամը 12-ին սաղփակա։ Հա, երեխեք ջան, ժող լայքը կապրեք։ Երեխեք ջան, դրսի հայր ջան։ Երևանում կյանքը, ես խի եմ Երևանը այդքան շատ սիրում։ Երևանում Արտուր ջան ապրես։ Այն այ Արտուրը ղրկեց, ես ուտում եմ։ Էդ ի՞նչ ա, գուտապ, գուտապ ի՞նչ ա։ 24 ժամ աշխատում ա Երևանում, լիքը սնունդի կետեր կա, ուտելի լիքը բաներ կա։ Ձենս։ Ձենս դսես նայ։ Ես ասում եմ, ինքը նայում այս նման ոչիների բանը լսեմ, ես բլոկեր եմ, որ սրանց ոչ տենա ոչ լսեմ։ Ժող մի հատ ակտիվ լայքում ենք։ Տեյ տարայ տատամ, միջև առավոտ աշխատում են, հա, ուզի հայեր ճան, երեխեք ճան, ինչ ուզեք Երևանում կաս, ուտելիքն է, սնունդի կետեր է, լիքը լավ տեղեր կա, ես դի ճիշտ եմ, հա, այդ սնունդի կետերին ենց հավը լավ տեղեր կա, սիրում եմ, ամառը առավել եվս, բայց տենց գիշեր այն այդ բաների սիրահար չեմ, երբեք չեմ էլ եղել, ես սիրում եմ տունը, А, сильно. Выйти, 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 выйти. А чукни, а тура прес. А прес, а прес, Артурчан. А чукни, скан, а чукни на има. Инкан хагали кейси, им папу герехек. Макдональдс чка. Я с чем я сирю Макдональдс? Бана, я соровасец. Бана. Монтанан, ха, Старбакс, вор хартсрец. Հայաստանում կարող է այդ անուններով բան չկա, բայց նա պադոբի հետ ավելի լավ տեղեր կա։ Դա ժառակում որ ժամին ուզեն 24 ժամ աշխատում են լիքը սննդի կետեր առաքման, լիքը բաներ, չգիտեմ, երեխեք ջան, խոսքս կիսատ մնաց, արքան ձեռով արեց, բանա, ինչքան լավ տեղեր կա։ Երևանը ես դրա համար եմ շատ սիրում, որ ինչ ուզես կա, 24 ժամ կյանքը, չգիտեմ, ակտիվ է, երմա, խանութները, սիթինները, սասերը, սննդի կետերը, չգիտեմ, գիշերային կյանքի սիրահարները, կլուբ կրնի, ինչ կրնի, ամեն ինչ կա։ Այտենց բան չկա, ոչ թե փող ունես, հավատաստեից լավ տեղ չկա։ Մաչկա չեն լայքում, չգիտեմ, նստած բան են լսում, դե նստնելու դորֆը ինչ։ Ինչ չեն հետաքրքրում, իրանք որ նստեմ լսեմ, ինչ են խոսում, ես այտենց անկապ մարդկանց բան չեմ անում։ Արմին, հա, Լեկտի ջան։ Ծծսնեմ մամայ, այս երեխուն ծծսնեմ, այս երեխուն ծծսնեմ, նայ, գուն եմ մորը։ Հայ մաստը գրեք ժոր ստրանից ով ինվորմացյա ունի։ Այս խոսակցունը բանը սաղ, որ խարնվել է իրար, այդ է կլիրը սմամատ ծծծ, դավիտ մորդ կուն եմ դավիտ։ Արքամիատ նոնային թրպի էլի արքամիատ, ակրպի ձենը թպակ եմ էլի։ Բան անմարալ, արձագանքմա վեց է հեռախոսով նայմ էր։ Ես իմ ենք նայմ ես էջը։ Թոնային։ Հոնային իմանամ, որ արդնան է իրա յոթորվա բանը չլվացած ծապ ոշում լավ։ Մի զզվանք էլ դու ես, յուզար ճան։ Զատո ես խաղում եմ, դու լսում ես։ Զատո։ Ես մեր արդեն են թեման տաներ, որ իպր, վա հետ իմ նկարը չի բան, հետի թուրքի նկարը։ Մորդ կուն եմ, իսա, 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 իրանք դաժը պատրաստ են ոք հետ համեմատվեն, մենակ իրանք չկպնեք, եսով եք դու։ Ջոգիր Մարկարյան, ոնց ալա իրանը չի, դի չես խոս, տեսար ասիս է Վագնոս դետման, դու ձենը զգացիր իրա, մի անգամից է ու կանգնավ, ենչ խոսած, ես դրա բերանը ժաշտամ։ Ասեր 36-7 ռատներ կոչիքները։ Ասեր Վագնոսները մոր պուցը կոնվավ, արդեն ուսյո, բարարիչի մեջ այնքը։ Են ագարկետ, իմաս նրանք վիզ են դրել, որ էթե իպր չուժոյ նկարը, այս այնա,
այդ խաղերի մեջ են էլի, արա խաղափողի մորը կունեմ, թե հետ ինքը չի, տես ինչ քվուր եմ ուտում։ Հանգստացեք, եկեք, Տոմս կերեմ, մի հատ ենց, մի հատ տոմս, բոնչ ստե ենակով ուզում է տա առանց ինձ, հայինք տել ասպա մի հատ տոմս կերեմ, առա մենակ իստ իշտը չկա երեխըք ճամ, մենակով գնաս կո համար, վիզա ուարկեմ կգար Շվեդիա, չէ երեխըք ճան, դոն ճան չէ, Նու գնաս վրաս տենաս կարելի ատեն, բայց որ ասեմ տենց կոնքրետ ծել նպատակ սեր ունեմ, ոչ, չէ, նա ինչ եմ ասում, վրալու համար տենալու համար, որ մի երկիր ավել տենաս կարալինի գնաս մի օր երկոր, մի օր երկոր, հիտո դե չեմ ասում, գնայի վեգաս մտնեի կազինո, 20 որով, հա, գնայի վեգաս ենց սիրուն, իմ համար վրվրայի, լիկը փողն են այի, մտնեի վեգասի կազինո, զակայվ իմ համար, ամբե գլուվ գովայի լի, ջոգիր հրաշ ճան, ես խաղարվ է ծեր չունեմ երեխիք, ոպշմ ամերիկան ոտի տակտայի, հետո ինչ անեն, դե ես գնայի որտեղ, Գերմանիա, Ֆրանսիա, բան չեմ գնա հաստատ, ինչ համար չես գնում, ինչ, Արտուր, ինչ չեմ ջոկում, Արտուրի մոտ դարելա 21 լևլ, հալալա կեզ, չգիտեմ ով ես, բայց ապրես շատ, սպասում ենք, դու ինչ համար ես պասում լոս անջելես հրաչ, ինչի համար չես գնում, հա ինչի համար չեմ գնում, դու ոտև ես չի գնալը տենց հեշտա, համ ժամանակի առումով երկրորդներ ֆինանսի առումով ես չէ էլի տենց հեշտա գնալ, ընդեղ ասենք այսօր որոշեմ վաղը գնամ, հետ էլ հո բան չի ասենք տենց, չգիտեմ, Եգիպտոսը չիստ է, որ դարդա ջրի ճամփա, դրանց տենց տեղերի համար մեծ գումարներա պետք, հաստատ $1000 չէ էլի, որ ասեմ տենց, լավ մի ձեմ մի բանից կտրես կեզ, Հրութ, հա նոն ճան, ոնց ես Հրութ ճան, դու կլիր ես մորդ պուծը, գոնի ասա, դա մուլիկ, հա նոն ճան, ոնց ես դա մուլիկ, մայորս, այո, կունեմ ձեր մամանարը, ինչ հետաքրությունը որդ է, որ է տաղկարկեն, նայք ժողորդ ինչ կա դրանց մեջ, ուրեմը, դրանց մեջ կա մի բան, որ իրան չեն կարա պրտեն, այսինքս այդ նոնան իշոր նկարները բանարեքց է, պուծը բանը բաց երևի, իշոր մի բան կա։ Լավ կրին Արմինկա ճան, հա հուսանք Արտուր ճան, ես հավատում եմ, որ լավ կրնի, որովհետև կասենց մի խոսք չէ, աստված սաղից հրտով տալիսա, իմ սրկով լավն էր տվեց, վատն էլ է տալիս, երկուսն է տալիս է էլ ու տալու է շարունակականա, կարևոր ես աստված մեծ աստծո գործերն էլ անքննելի է, գիտեմ, որ սենց միացենց, չգիտեմ, լավա լինելու, ես լավատես մարդ եմ առհասարակ, ինչոր բան կատե, Հասկսակ, եթե հակարակ վարյանտրնի, ենի նրան ասի ծստեմ կեզ, ենի ասել, հոպ, դե իմի նայի, այս ենց իշոր մոմենտ կա,
Atenți și un moment ca. Atenți un moment ca. Arcean apres, good night, apres. Și am dat și atenți banca. Arcean, în mod că vor level este vreo ei vor echele. Să echele și în mod că ani level bărțați așa. Să nu. Apres. E voste, vai. Aia din zesa, aș care cheza să mă ables, dun zesa să mă ables. Dar menc zoreng, bales, menc zoreng. Asmem șantaj în moment ca vor iar să ne ce în care mă le găzem, bai ți asne lui îndelam. Iete e spuță, am vitachi spuță, Georgi vor hamuia galina în hăpelu, e si asta, dar în banele, sanzele, toga lui a. Rudolfin a se luate, o uvonțor asmer comod. Asmer hântire munen alu ban, imatez, ait hântire hamon, asum citelați hamon. În mod ce zare, bani mod e i hamon, hamon e mod e i hamon. Banen. Bun, tu hamon e mod e șată, fărăță. Sunt zonia în care mânia zbanele. Ես էլ չեմ դարձնում, բայց հիշում եմ, որ եկել ես, ես չգիտեմ ոնց եմ դարը, իմ համար եմ մեկը, ես էլ լևելը սարեցրած, ապոն չիմ ամոտս, ես էլ չեմ դարձնում, նենք ա որ մարդկային մոտ զրո լևելը հաղորդարի, ալ զրո լևելը, բայց այդ մարդը իմ համար լիքը մարդուս լավ մարդ ա, միշտ եկել ա հարցել ա, ինչ կա, ոնց ես, արմին կաջան, միշտ էլ ուրախ եմ եղել, որ այդ մարդը եկել ա գոնե հարկամ լավ, ավել լավ օրա ինձ իմ աղթել, լևելը էլի էական չի, պրոստը ուշա չգիտեմ խի, աշկս ընգել ա քոնը, որ եկար մի անգամից, ոտև անծանոթ ես, եկար մի անգամից խաղացիս, խաղ
В общем, чинги тема пресс. Туля мартес. Халаце грелю хамач. Де тен цем хищу, меди паан сальфазан. Ես տենց եմ հիշում։ Հանցագործ ռեցիդիվիստ, մարդասպանի հետ, հինգ դատվածությունով, մարդասպանի հետ։ Երեխեք, բաց խիա լևելը սենց, խիա լևելը սարել։ Ծարը այդ անկնություն, որից կկսենք կծեն դուրս։ Այդ համակարգը, այդ օրենսդրությունն ա դրանց խեղճուցրել։ Այդ օրենսդրությունն ա խեղճուցրել, թե չէ դա նորմալ բան էլ օրենսդրություն, այսինքն վրձից կխփել բերել գցել կհամասասել արկայի ինտուիցիան տոշնյա, արկայի ինտուիցիան տոշնյա սպանեք տպելով թող երկի, այ հետևի, այ հետաճիշտ ձևը, որտեղ դա ձև չկար դրանք էին երկու հոգով, այդ բոզի տղեն ինչ եմ ես սենց ու վերենի անում, ես այդ նկարը կտեղադրեմ, Հայաթում նկարվել է, Հայաթում նկարվել է, այդ մեկն էր, որ ես պահել էի գաղտնիք, որտեղ քննիչն ասում էր, դի՞ չի ասես։ Ես դրան նկարել եմ, որ նայում էր դեպի մեր շենքը, բան հետո շուր եկավ, հեռախոսը իբր հեռախոսի վրա գործ է անում, փողերն էր գալի։ Ի դրամով բանով այդ մեսենջերով չեկերն էին ուղարկում։ Հոսում այնի բաներ ապատում հիմնով, այդ օբշի էտ դրանցից ախոսում, խարը թեմաներ ախոսում, այդ վեկեջերի բանի, այդ վեկեջերի բանի, Այն ագարկեն, որ մեկ մի քիչ կեզնից կոլոտ էր, երկուսի նկարն էլ մոտ սա, ասեմ ավելին քննիչի մոտ։ Հա, այդ նույն մարդի է, այդ նույն մարդի կենի մակ պեկեջո մարդով մտում են այսենց կավորներ են տանի մեզ, բայց իրա ավտոն եմ վարել։ Հարամ ուզում եմ էլ։ Ինձ էրխի, որ իրա էլ խաղում եմ կամ չգիտեմ։ Մամանք ունեմ ասմը դրանք չեն կարում քիթը մաքրեն, այդ կարգի ծանրաբեռնված են։ Այդ ուզում եմ ավատան, հերկիս մեկը բանարեց, ասեց այ աղբեր էդ հարիվների բերոնը կունեմ, մերը կունեմ, թե կարմ են զուկարան էդ անդյով։ Այդ ատես արվորջան, իշկան եմ արդիկ հարացել։ Չեն ասնեմ աղբեր։ Փողը, պակասությունը, պարապությունը,
Մարդկաս, տես ինչ անում, պարապ մարդուս լավ բան սպասելու չի, մարդը, որ ֆեյք է ջաբացում 24 ժամ նստում էֆիրում, սրան նրա նկարը քաշում, ինչ ասես, գրում վատություն անում, իրանից ինչ սպասես, լավ բան սպասելու չի, այլ տեսանք, մարդու ավտոն վառին։ Ինչ, ովշում, ջրայինի սպրծավ են կացեր կշողներից, մեր տաղայների ինստիտուտն ավերականում, իմ հուշողներով, Իմ հուշումներով ժողովուրդ կառավարությունն էլ չի հասցնում, ես որ շատ բաներ եմ ասում, նրանք վերլուծում են բանը, որը գցեն տեղը, ու այդ պրոցեսն էլ կառավարությունը չի հասցնում, հիշում եք, որ ասում էի Թաղայինը սենց եկավ պետը կանչեց, Թաղայինին ասեց ես ինչ մարդ ես ինչ են, հո, բան, Արմաստում ինժիներ, կինը երաշխիքան դպրոցում, դες ոչ մի բան չկար Թաղայինի մոտ, ոչ գիրք, ոչ թուղթ, այսպես իրա բնակիչներին ատատ գիտեր, ասեց են լակոտ են օրը։